Այսօր մարտի 30-ն է, օրը 4:07-ի եթերում Քուրստոփ հեռուստաընկերության կապանդուր լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է բարի երեկո։ Վրաստանում հայ առաքելական եկեղեցուն մոտ ապագայում պետք է անպայման իրավական կարգավիճակ տրվի, ինչպես հաղորդում է ԹՏՄ-ի թղթակիցը Թբիլիսիից, նման հայտարարություն է արել Վրաց ժողովրդի համաշխարհային կոնգրեսի փոխնախագահ Վլադիմիր Խոմերիկին։ Հայ առաքելական եկեղեցու կարգավիճակի հարցը իրոք շատ կարևոր է։ Կարծում եմ, որ այս հարցը ընդհանրապես պետք է օրակարգում չլինի, քանի որ այն աքսիոմա է, ասել են նա։ Խոմերիկիի խոսքով հայկական եւ վրացական եկեղեցիները քույրեր են, եւ Վրաստանի պետությունն այդ հարաբերություններն ամրապնդելու հարցում կարևոր դեր ունի, որը սակայն չի կատարում հավուրպատ շրջի։ Հայկական եւ վրացական եկեղեցիները քույրեր են, իսկ Վրաստանում հնագույն եկեղեցիներին աջակցելու փոխարեն ընդհակառակը երկրում գործելու թույլտվություն են տալիս տարատեսակ աղանդավորական կազմակերպությունների, որոնց նպատակն է ոչնչացնել ինչպես վրացական հոգևոր մշակույթը, այնպես էլ Վրաստանի տարածքում ապրող հայերին, ասել է նա։ Ըստ նրա, նման իրադրությունը ձեռնտու է Վրաստանի իշխանություններին, այդ իսկ պատճառով էլ նրանք ուշադրություն չեն դարձնում կարևոր հարցերին, որոնց ցվում են նաև կրոնը։ Թողարկման հիմնական նյութերի մասին նախամառոտ։ Գյուղատնտեսական տեխնիկայի և միջոցների ցուցահանդես վաճառք Մեղրիում։ Կան բազմաթիվ պատճառներ, որոնց հետևանքով Մեղրիի սովորական ֆերմերը հասանելիություն չունի գյուղգործիքների և միջոցների։ Վարձատրվող հասարակական աշխատանքներ 2011 ծրագիրը մեկնարկել է։ Այս ծրագիրը կարող է կազմվել միգից 3 ամիս տևողությամբ և յուրաքանչյուր աշխատած ամիսը համարվում է նաև աշխատանքային ստաժ։ Ովքեր են մասնակցելու շախմատի օլիմպիադայի հանրապետական փուլին։ Օլիմպիադան դամիտված է նրան, որպեսզի հատ բերենք լավագույն դպրոցականներին։ Շեն բարեգործական հասարակական կազմակերպությունը Մեղրու տարածաշրջանում բազմիցս հանդես է եկել տարաբնույթ ձեռնարկներով։ Հերթականը շուկա Մեղրիի համար ծրագիրն էր, որի շրջանակներում իրականացված գյուղատնտեսական տեխնիկայի և միջոցների ցուցահանդես վաճառքի ժամանակ իրականացվել է մոտ 500,000 դրամի առևտուր։ Բացի այդ, այցելուների գրանցման կտրոններով անցկացված խաղարկության արդյունքում 8 հոգի շահել է 400,000 դրամի ապրանք։ Մարտի 26-ին և 27-ին Շեն բարեգործական կազմակերպությունն առաջին անգամ Մեղրի քաղաքի մշակույթի տանը կազմակերպեց և անցկացրեց գյուղատնտեսական տեխնիկայի և միջոցների ցուցահանդես վաճառք։ Շուկա Մեղրիի համար ծրագրի շրջանակներում ցուցադրության են ներկայացվել այն ամենը, ինչ անհրաժեշտ է գյուղատնտեսությանը, մասնավորապես արտասահմանյան և տեղական արտադրության պարարտանյութեր, սերմանյութեր, զանազան գյուղատնտեսական գործիքներ, սարքավորումներ, տեխնիկա և այլն։ Կան բազմաթիվ պատճառներ, որոնց հետևանքով Մեղրիի սովորական ֆերմերը հասանելիություն չունի գյուղգործիքների և միջոցների։ Գլխավոր նպատակը դա կապի ստեղծումն է Մեղրիի տարածաշրջանի գյուղացների և մատակարարների միջև։ Գների հետ կապված մենք որոշակի վերահսկում չենք իրականացնում, մատակարարները և գյուղացիները իրենք են որոշում վաճառվող ապրանքի գները։ Բանակցելու միջոցով կարողանում են գնում իրականացնել։ Առաջի օրվա դրությամբ մոտավորապես 200 ֆերմերներ արդեն մասնակցել են, որը բավականին մեծ թիվ է, կարծում եմ, և բավականին աշխուժություն ու հետաքրքրվածություն կա։ Հաշվի առնելով, որ սա առաջին անգամն է, կարծում եմ, սա լավ հիմք կստեղծի հետագայում մատակարարների և գյուղացիների միջև կայուն կապի հաստատման համար։ Ցուցադրվել է շուրջ 10 ընկերության արտադրանք, իսկ ներկայացուցիչները ցուցահանդեսի մասնակիցներին մանրամասն ծանոթացրեցին բոլոր նորարարություններին։ Կրվում են ծառների մշակման, ինչ-որ ասենք գործիքներով, որը մենք բերել ենք, ցուցադրում ենք Եվրոպայի ու աշխարհի ամենասենսասեն հրճակ ֆիրմաների արտադրություն ենք բերել ներկայացնում։ Հետաքրված են հող մշակման, ասենք, տեխնիկայով, որը մենք էլի բերել ենք, ներկայացնում ենք այստեղ, թեկուց ասենք ծանոթության, ոնց որ ծանոթանալու կարգով մարդիկ տեսնեն ընդհանրապես ինչ նորություններ, բաներ կա, տեղյակ լինեն ընդհանրապես ու ձգտեն երևի թե աշխատեն որակյալ գործիքներով, տեխնիկայով։ Այո, հետաքրքրված են։ Հիմնականում խոտնձիչով, մենակ սենակասիլ կա, ասանով էտ է հետաքրքրում ժողովրդին, գալիս ծանոթանում են, ճիշտ է, տեխնիկան լավն է, մի քիչ թանկը, մատչելի չի ժողովրդին, փող չկա ժողովրդի ձեռ, սկոպիտ ասած, բայց շատ են գալիս, շատ են հետաքրքրում, հենց անմիջապես այս տեխնիկայով,
Բայց գալիս են մարդիկ տենում են ձեզ, խելքները հետումա, բայց փող չունեն առնելու։ Մեր մոտ երեք շատ եկան ու Օհակին բան տարան, հիմնականում ագրոֆոս են տանում, ինքը արջուկի դեղա, ոնց որ ժողովուրդն ասում, արջուկի դեմ շատ լավ պրեպարատ է։ Սերմերից նախընտրում են այժմ սերմերը, վարունգ, պամիդոր, տենց, մեր մոտ մենակ վարունգ, պամիդորը։ Հիմնականում հետաքրքրում են սարքավորումները, որովհետև շատ բաներ գյուղացիների համար ոչ թե նոր է, այլ վաղուց չեն տեսել երևի, բայց տեղական պայմանների համապատասխան մի քիչ մտածում են, որովհետև մի քիչ դժվար է իմեն բանի փողի հարցը, ուզում են վարկային ձևակերպումներ անել, իսկ Մեղրիում մի քիչ շատ բարդ է, բայց Երևանում ավելի հեշտ այդ բանը կազմակերպել, նույն գյուղացում ստիպել, որ գա Մեղրիից Երևան ձևակերպի ուրից հետ գա, շատ դժվար է, հիմնականում այդ դժվարություններն են, բայց հետաքրքրվում են մարդիկ իրանց բանը, ոչ հավաքույթը շատ պետական բան է ինձ թվում, որովհետև բոլոր ռեգիոններում պետք է շուշուտ ըստ ձևի բաներ կազմակերպել, որ գյուղացիները գոնե տեսնեն, գոնե պատրաստեն, որ այսպիսի գործիքներով էլ կարելի աշխատել, այլ ոչ թե մենակ ձեռքով, որ տանջվում են առավոտից իրիկում։ Գրիշա Աթանեսյանը ծնունդը Վագարակ քաղաքից է և ինչ հիշում է իրեն, միշտ էլ գյուղատնտեսությամբ է զբաղվել։ Ոլորտի նորամուծություններին ծանոթանալու առիթը նա երբևէ բաց չէր թողնի։ Ըստի Վաղարավոտից այստեղ է։ Լավ բաներ շատ կան, բայց մեր տարածաշրջանի համար չեն, ասում է Գրիշա Աթանեսյանը։ Ավելի երիտասարդների համար ցուցահանդեսը նաև փորձի ձեռք բերման հնարավորություն է։ Պայմանների կլիմայական հողի ռելիեֆի պայմանների համապատասխան մեզ մոտ որոշ մեխանիզմը չի արդարացնում, որտեղ մեր հողերը նախ լանջայինա, քարոտա, կոլխոզի սովխոզի օրոք, երբ որ մեր հողերը կտամպլատացիայի տակ, արտերը թեքացավ, քարը դուս եկավ հողի երես, հողը գնաց ներքև։ Հիմա որպեսզի այս մեխանիզացիան ճիշտ աշխատացնենք մեր ռայոնում, պիտի հողերի վրա մեծ գործ կատարվի, քարայի մասը զերծացվի ու խելոք մասնագետի ձեռնի այս մեխանիզմը, իհարկե սրանցում։ Եկել եմ դեղեր առնելու, դեղերը չկա, ասենք ինչ պետք է, ես ուզում նրանց նա առնեմ, մեխանիզմը իմ շատ հողջուն եմ ինձ, իմ հողուս տնամերցա, կորիները, ասենք այս մեխանիզմը կորիները բան չի տալիս, ոչ մի բան, ես ինչ անում եմ, ռոշնոյ եմ անում, ռոշնոյ, ոչ թե սաղորը պարապմարտ եմ էլի, բայց մեխանիզմը անփոխարինելի է, եթե լասեմ, իմացար, ինչ գործելու անում եմ, մեկին մեկ ես ոգտու վերցնում եմ։ Օգտագործը կարա լավ օգտագործը, բայց պիտի լավ աշխատեն, որպես լավ մեքենան, լավ պահ, լավ աշխատեն։ Նախահագին մեծ ինֆորմացիա ծեկերում տեսնելու, խոսենք ու հետագա աշխատանքները պլանավորելու համար արդեն ընտրում ենք էլի, որ տեխնիկա հետ ոնց կարելի է աշխատել ու ասենք որն է կոնկրետ մեզ պետք, թե թունաքիմիկատների առումով, թե սերմերի, թե տեխնիկաների, թե մանր գործիքների, այդ քանը։ Եկ կարողանում եք որ շատ անհրաժեշտ է, շատ անհրաժեշտ է, ավելի շուտ պիտի լիներ։ Բացի արտադրող ընկերություններից ցուցահանդես վաճառքին մասնակցում էին նաև մատակարար կազմակերպություններ, այդ թվում Farm Credit Armenia Universal Վարկային կազմակերպությունը։ Ներկայացնում եմ Farm Credit Armenia Վարկային կազմակերպությունը, տվյալ ցուցահանդեսում ներկայացնում եմ մեր product-ներից leasing-ը, ուրեմն մենք ներկայացնում ենք չինական YTO ֆիրմայի տրակտորները, որոնք սկսած 2009 թվականից մեր կողմից ներկրվում են։ Ըստ պայմանությամբ ունենք արդեն Հայաստանի տարբեր մարզերում տեղաբաշխած 44 տրակտոր, եւս նոր խմբականանք ունենք արդեն ստացել ենք, որ կարող ենք տրամադրել, սկսած 25 ձեռոժից մինչեւ 90 ձեռոժանոց տրակտորներ, ու հետագայում նաեւ պատրաստում ենք եւս խմբականակներ բերել, նաեւ արդեն պատվիրված են գյուղ գործիքներ, որոնք շուտով կլինեն Հայաստանում։ Ընդհանուր աշխատում ենք Հայաստանի 6 մարզերում՝ Սյունիք, Վայոցձոր, Արմավիր, Արարատ, Կոտայք եւ Տավուշ։ Անցյալ տարվանից սկսենք աշխատել նաև Արագածոտի մարզում։ Երկարամյա գյուղատնտես Աշոտ Ասլանյանը վստահ է, որ այս ցուցահանդես վաճառքը նպաստելու է արտադրողների, ներմուծողների եւ գյուղացիների կապի հաստատմանն ու ամրապնդմանը։ Անհրաժեշտ է, պարտադիր։ Սա պետք է անեն ավելի շուտ, հիմա քանի որ գյուղատնտեսական աշխատանքները սկսել են, ժողովուրդը այդքան մասնակցություն չի ունենում։ Սա պարտադիր պայմանը, հիմա պայմանավորվել ենք, որ մյուս տարի դա ավելի շուտ պետք է անեն։ Շատ լավ պրեպարատներ են բերել, տեխնիկան, կան որոշ տեխնիկա, որը գյուղացու համար դա մատչելի չի, սա ասենք եվրոպական պետություններում հարմար է,
Մեզ համար շատ հարմար է, բայց ֆինանսի բանը խեղդում է։ Ցուցահանդեսի մասնակիցները ներգրավվեցին նաև կազմակերպության կողմից անցկացրած խաղարկության մեջ և շահեցին տարբեր գործիքներ։